Ռուսաստանի հետ վերջին տարիներին Բելարուսը ունի մի շարք խորքային տարաձայնություններ, այդ թվում էներգակիրների ոլորտում։ Մինսկը անցած տարի փաստացի տապալել է Ռուսաստան-Բելարուս միութենական պետության գաղափարը վերակենդանացնելու Մոսկվայի փորձերը, իսկ երկրի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն էլ վերջին շրջանում ակտիվ շփումներ է սկսել Արևմուտքի հետ։ Բելարուսի փորձագետներն այս օրերին գրում են, որ Բելարուս-Եվրամիություն, Բելարուս-Միացյալ Նահանգներ առաջիկա հարաբերությունները մեծամասամբ կախված կլինեն օգոստոսին կայանալու նախագահական ընտրություններից, ինչքանով դրանք կլինեն ժողովրդավարական, թափանցիկ և մրցակցային։ Ընտրությունների հետ կապված իրավիճակը Բելարուսում, սակայն, բարդացել է այն հանգամանքի պատճառով, որ գործող նախագահի հիմնական մրցակիցն է Գազպրոմի նախկին թոփ մենեջեր, ով բնական է վայելում է Մոսկվայի աջակցությունը, սակայն հերքում է, որ նախագահական ընտրություններին մասնակցելու իր որոշումը քննարկել է Մոսկվայի հետ։ Բաբարիկոյի և մյուս պոտենցիալ թեկնածուների դեմ իշխանությունները կոշտ պայքար են սկսել։ Բելարուսում և Միության դեսպան Դիրկ Շուբելը օգոստոսի 9-ին կայանալիք նախագահական ընտրությունների նախորեին երկրում քաղաքական հետապնդումների կապակցությամբ իր մտահոգությունն է այսօր հայտնել։ Եվրամիության դեսպանի խոսքով կարևորը, որ Լիովին պահպանվեն մարդու հիմնական իրավունքներն ու ազատությունները, իսկ իշխանությունները ապահովեն այն պայմանները, որտեղ հնարավոր է կառուցողական և թափանցիկ մրցակցություն։ Դեսպանը կոչ է արել պահպանել օրինականությունը և թափանցիկ հետաքննությունն անցկացնել Բելարուսի նախագահի պաշտոնի հավակնորդ Վիկտոր Բաբարի Բարիկոյի գործնեության հետ կապված, ինչպես նաև հույս է հայտնել, որ Բելարուսի իրավապահ մարմինները հետաքննում են անանուն հեռախոսային սպառնալիքները, որ ստանում է մեկ այլ պոտենցիալ թեկնածու Սվետլանա Տիխանովսկան, և որ մեղավորները պատասխանատվության կենթարկվեն։ Դիվանագետը հավելել է, որ Եվրամիությունը մտահոգված է նաև ակտիվիստների դեմ դաժան վերաբերմունքի դեպքերի հետ կապված, և իշխանություններին կոչ է արել անհապաղ ազատարձակել բոլոր կամայականորեն ձերբակալված քաղաքացիներին։ Հունիսի 16-ին հայտնի է դարձել, որ Բելարուսի իշխանությունները երկրորդ քրեական գործն են հարուցել հայտնի բլոգեր Սերգեյ Տիխանովսկու դեմ։ Տիխանովսկին, հիշեցնեմ, հայտարարել էր նախագահական ընտրություններին մասնակցելու իր մտադրության մասին, իսկ ավելի ուշ քրեական գործերի ֆոնին նրա կինը Սվետլանան հայտարարել էր, որ պատրաստ է ամուսնու փոխարեն մասնակցել ընտրություններին, ինչին էլ հետևել են սպառնալիքներով հեռախոսազանգերը։ Միաժամանակ Բրեստում ձերբակալվել է Ալեքսանդր Կաբանովը Տիխանովսկայի նախաձեռնող խմբի մամուլի քարտուղարը։ 1994 թվականից Բելարուսի անփոփոխ նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի հիմնական մրցակիցը նախագահական ընտրություններին, սակայն Տիխանովսկայան չէ, այլ Բելգազպրոմ բանկի նախկին ղեկավար Վիկտոր Բաբարիկոն, ում հետևում Բելարուսական և Արևմտյան մամուլի տվյալներով Մոսկվան է կանգնած։ Բելարուսում հետաքնություն է ընթանում Վիկտոր Բաբարիկոյի դեմ։ Բելգազպրոմ բանկի գրասենյակում բուզարկություններ են կատարվել, ձերբակալվել է 15 մարդ, քրեական գործեր են հարուցվել հանցավոր ճանապարհով ձեռք բերված միջոցների օրինականացման և առանձնապես խոշոր չափերի հարկերի վճարումներից խուսափելու հոդվածներով։ Բաբարիկոն, սակայն, հայտարարում է, որ նույնիսկ եթե իրեն ձերբակալեն, նա չի հրաժարվի նախագահական ընտրություններին առաջադրվելու իր ծրագրերից և նախընտրական պայքարը կիրականացնի տեսակապի միջոցով։ Հունիսի 19-ին բոլոր թեկնածուները պետք է ներկայացնեն 100,000 ստորագրություններ։ Բաբարիկոն 3 է Խոմասկու ռադիոկայանի եթերում հայտարարել է. Բելարուսի նախագահի ընտրությունների պատմությունում չի եղել այնպիսի դեպք, որ 100,000 ստորագրություններ ներկայացրած թեկնածուին չգրանցեն։ Մենք բոլոր պայմանները կատարում ենք, ասել է Բաբարիկոն, և ավելել, որ եթե չգրանցեն, իր թեկնածությունը կնշանակի, որ իշխանությունները հայտարարում են իրենց թուլության մասին, և ակնարկել է, որ անհրաժեշտության դեպքում փողոց կհանեն 100,000-ավոր իրենց կողմնակիցներին։ Լուկաշենկոն իր հերթին ավելի վաղ հայտարարել է, որ ընտրություններից չի վախենում և որ Մայդաններ Բելարուսում չեն լինելու։